ստեղ արդեն իզնաչալնի, իզնաչալնի Նիկոլ արդեն տվել է, վսյո տվել է արդեն, իզնաչալնի տվել է, հիմա այս լրիվ տված արդեն, Արցախը բան, ամենչը տված է, պրոստը փուլ էր, որ էթում այս ամեն ինչը, փուլը որ ժամանակ առ ժամանակ, միչև Հայաստանն իր զորքերը կհանի, միչև այդ բերդ զորը կվերցնեն, միչև մի հատ ճանապարհ կտան, որ այդ ճանապարհով գնանգան, մենք միչև չեմ անում, ընդեղ մենք բանը տան, Սյունիքի միջանցք տան, սենց կամանց կամանց փուլ առ փուլ լրիվ արվում է, բայց իզնաչալն արդեն տված է, արդեն տված է, ոնց որ արդեն դու հղիացել ես, պտի 9 ամիս անցնի, որ դու երեխեն ունենաս, արդեն վսյո գործն արված է, գնացած է, եթե տվող չէր իզնաչալնի պտի չտրվեր, իզնաչալնի պտի հադրուտն էլ պահել, շուշն էլ պահել, ու ես քաքերի մեջ չընգնեինք, ռուսները 1960 հոգի զինվոր են Արցախում, մենք 25,000 զինվոր էինք, այդ լրիվ 25,000 զինվորին Արցախից հանեց, թողեց 1960 հոգի ռուս խաղապահներ ու ասում է դե պահի Արցախը։ Այդ կարծոք նոր պատերազմ սկսելու վտանգ։ Ինչ? Նոր պատերազմի վտանգ։ Ինչքան շուտ է դա։ Էս մարդուն ինչ ասես, ասում է ինչքան շուտ պատերազմ լինի, այնքան լավ։ Էս հիմա այս սրանց ինչ ասես։ Ես էլ այն տղեներ, որ մի հատ վիդեո կարես վերջերս մի շաբաթ առաջ էր, որ անցնում էր գիշերով, Արցախի դրոշը պոկեց գնաց, հիմա բռնել են այդ տղուն ու կպց բան են անում, թազա էլի նույն տեղը բան են անում, կպց էլի տեղադրում են Արցախյան դրոշը։ Ապեր ասում ես դրոշը խիր պոկե, կծի, կծի, շատ սիրելի հայր ջան, հենց մեր հայտնի, արդեն հայտնի դարձած դրոշ պոկող նա չեմ ասում անունը, իտոգում երեխիկ ջան, ինքը հայ է, թուրք չի, հանգարց խնդրում եմ ձեր գրառումների մեջ մի նշեք, որ ինքը թուրքը հայ է, ուզեցել է ուղղակի դրոշը տանի Լևանա ու բերի կախի նույն տեղը, հուսով եմ էլ մյուս դրոշներն էլ չսպոկի, հուսով եմ էս դրոշ էլ չսպոկի։ Ամենատակրքիրը, որ այստեղու ֆուտբոլի հետևը գրված է Հայաստան, Արմենիա։ Ես ես որ վիդյոն տեսա, այդ գիշերով, որ ոնց է անցնում ու պոկում Արցախյան դրոշը, ես մի մոմենտ մտածեցի, ասի լավ, երևի ինչ-որ մի, ու իրոք կարա թուրքը լինի, բան լինի, բայց հայ աղբեր, հայ են, հայ են, այս մեկը կգա Արցախի դրոշը կպոկի, այս մեկը կասի շուտ պատերազմ սկսվի, այս պրոստը չեմ ճոկում, այս Հայաստանում, այսքան թուրքի լամուկներ որտեղից հավաքվեցին եղան։ Մի տարի առաջ, երբ որ ուղեղս բացվավ, հասկացա, որ Նիկոլ Փաշինյանը ստոր դավաճանա, ես իմ եթերի ժամանակ, այդ եթերը կա, դիմեցի մի 4-5 բլոգերներին նիկոլական, ասեցի, մի հատ բան արեք, խելքի եկեք, տեսեք ով ա Նիկոլը, տեսեք ում եք պաշտպանում, ու մի արեք, 5-6-ով թռան վրես, իրանց եթերներում ամեն ինչում Ռուսաստանի հայրից են ով ա դարել, էլ է խոսում ա բան, այդ լրի վիդյոները ես զապիս բան արեցի, քաշեցի, մոտը սպահեցի, մեն ես վերջես էլ մի հատ տեսա, ասի ես չեմ ջնջելու, թող մի հատ անցնի մի որոշ ժամանակ, որ Նիկոլ արդեն մերկանա, որ տեսնեմ, որ լրիվ Նիկոլ արդեն ծախված թուրքի լամուկա, էդի ես մի հատ դնելու եմ իրանց դեմներին, ասում հիշում եք այն ժամանակ, որ թռակին դեմքին։ Հիմա անցնենք բան Քրիստինե Հալաջանին, Քրիստինե Հալաջանին ես ոչ մի անգամ իմ մոտս եթերներում ցույց չեմ տվել, որտեվ Քրիստինե Հալաջանը ոչ մի անգամ, մի հատ էֆեկտիվնի, մի հատ ինչ-որ նորություն կամ ինչ-որ մի բան չի ասել, բայց գաղափար չի ասել իր եթերների ժամանակ, ես որ դնեմ ու դրա համար ինձ հետաքրքիր չի եղել իրան նույնիսկ լսել, որտեվ երբ ես մտել եմ Նիկոլ Քրիստինե Հալաջանի էջը, միշտ զոմբիացված վիճակ ա եղել, բայց Հիսուս Քրիստոս բան էս վիճակների մեջ, երբ ամեն մի բառը միացել եմ Հիսուս Քրիստոս բան էս կոմենկոմ, եթերում պտտվում ա մի հատ տեսանյութ, որտեղ սենց մի հատ զոմբիացված վիճակ, որ ուզում են էս կնոջը ինչ-որ չեմ անում, դև հանեն միջից, ինչ անեն, Հիսուսյանով, Հիսուսյանով, Հիսուսյանով հենց հիմա դուրս, Հիսուսյանով հենց հիմա դուրս։ Ալինա ջան, եթե մոտ ես, Բիբլիա ունես, Աստվածաշունչ ունես մոտդ, գնա վերցու դիր փորիդ, հենց հիմա գնա վերցու դիր փորիդ։
ես չեմ հասկանում, ես կարա մի քիչ հետ եմ մնացել, կարա իրոք սենց բաներ արվում է, ես կուրսի չեմ, կարա մենք մեր հայկական մեր ավետարանով, բանով չեմ անում, սենց բաներ արվում է, ես կուրսի չեմ, չգիտեմ։ Ես կողքինը ապշե կիտայից է, ով է չեմ հասկանում, ամենակրկիր ես կողքից ես երկու մարդիկ ջահելները, կողքից երկում են, բան են անում, դամն են պահում։ Այսենց խպնված մարդիկ, չունես զորություն, չունես այս մարդու վրա քանդված ամեն տեսակ ժառանգական անեց, ամեն տեսակ ժառանգական ոգիներ, ամեն տեսակ ժառանգական հիվանդություններ քանդված է հենց հիմա, ինչ որ այս մարդու կյանքի մեջ դու դրել ես, հետդ վերցնում ես եւ դուրս ես գալի հենց հիմա։ Այսինքն նստում է բանը Քրիստինե Հալաջանը, իր այսինքն իր կող հավաքված այս տիպի մարդկանցով նստում ու խոսում են, որ նախկիններն ինչ վատ էին, ես կոմենկոմ, Նիկոլ մեզ փրկիչ, Նիկոլ մեզ բան։ Եկեք նայեք միջև վերջ, որ հանկարծ չասեք ես այդ գալան կապակը խոսում, նայեք ինչ են անում պրոստ։ Հենց հիմա դուրս տարի Հիսուսյանով, դուրս տարի Հիսուսյանով, կապված ես, դու պարալիզացված ես, Հիսուսի ոտքերի տակ նետված ես հենց հիմա։ Կարող եք նույնիսկ ծիծաղալ, չեմ անում, ասեմ հիվանդների վրա չեն ծիծաղում, բայց դե խելքից պակաս են, սրանք հիվան չեն։ Հենց հիմա մենք խնդրում ենք, որ Տերը շրջափակի Ալինային, Հիսուսյանով Տեր ուղարկի հազարարի քորեշտակներ, հենց հիմա Տեր ջան, խնդրում եմ քեզ շրջափակի Ալինային, քո զորությունով հենց հիմա Հիսուսյան։ Բայց պրոստ ինձ հետա քրքիրա, ես կնիկի ինչ է հավվայ դերասանություն անում։ Տեքստազի մեջ է, Քրիստինե հետա խոսում, վատացել անդեղ։ Հիմա ինչ ես զգում, Նիկոլին ազգում, ես էլ Նիկոլի բաներն է, պարտրետներն է պտտվում համացանցում, ավելավեր Հիսուս չասը, Նիկոլ ասեր, Նիկոլ ավելի մեծ ազդեցություն կունենար, ինչ-որ մի բան Նիկոլը, դևը հաստատ Նիկոլիս կվախենար, ես իմ իշկաներ, ժողովրդան, ես էլ զոմբիների բաներից, եկեք ձեր սապշինյաները ստեղ ուղարկել եք, մի քանի ուզում եմ մի հատ լսենք, վաղուց չենք կապի մեջ եղել, ժողովուրդ ջան, մի հատ։ Էդգար ջան, բարև, ուրախ բերաս։